Krista Lajn, Համով Ջուր, Պատմական Աղբյուրից. Պարոն Ախոյան, ինչպես գիտեք, Բագրատ Սրբազյանի առաջնորդությամբ բազմը հազարանոց երթ է այս պահին, այսպես ասենք, Երևանի փողոցներով ընթանում անհնազանդության ակցիաներ են, ուսանողությունը մեծամասամբ միացել է այս ակցիաներին, ինչպես նաև երեք եղավ Հասան Կավուշից, այսպես ասենք, Հանրապետության հրապարակ, փողոցը այլևս, ինչպես ասում են Նիկոլ Փաշինյանին, չի պատկանում, մարդիկ դուրս են եկել եւ պահանջում են, որ այս մարդը հեռանա եւ հայրենիքի կորուստը կասեցվի։ ԿՊԱԿ-ներին են շատերը դիմում, ասում վերջին անգամ ձեր գործելու ժամանակն է, ճիշտ որոշում կայացրեք։ Եվ այսօր ԿՊԱԿ-ն պատգամավոր եզդիական համայնքը ներկայացնող Ռուստամ Բաքոյանը անդրադարձել է Սրբազանի շարժմանը, եւ ես մոտավոր կարող եմ մեջբերում անել, նորից իրենց այդ կեղտոտաշավը չեմ հասկանում, Աստծո տանը բիզնեսով են զբաղվում, Աստծո գործն են առաջ տանում, մի խոսքով խնդրեմ այս մասով ձեր գնահատականը։ Ուրեմն այս շարժումը արդեն երևում է, որ դա մեզ փորձում ենք այս իշխանության գալուց հետո պայքարի եւ այլն եւ այլն, ուրեմն երևում է լույսը թունելի վերջում երևում է, եւ ինչպես մենք բոլորս գիտենք, փորձից երբ որ ուսանողությունն է արդեն միանում, այլ այդտեղ ոչինչ փոխել հնարավոր չի, այնպես որ խորհուրդ կտամ ԿՊԱԿ-ներին, քանի դեռ մարդասիրական միջանցքը բաց է, քանի դեռ հնարավորություն ունեն իրենց մեղքերը քավելու, մեղքերը գոնե ինչ-որ մի տեղ թեթևացնելու, ուրեմն պետք է մտածեն դրա մասին և անպայման օգտվեն այդ ուրեմն միջանցքից, մարդասիրական միջանցքից։ Ուրեմն ճիշտ ասած բազմաթիվ, ասենք, քաղաքական գործիչներ, քաղաքագետներ խոսում են դրա մասին, բայց ես հատկապես կուզեի առադառնալ ոմը Ռուստամ Բաքոյանի հայտարարություններին։ Կներեք բարոպաշարիս համար, նախորդ ներողություն եմ խնդրում, ուրեմն ասեմ, լակոտ, Ռուստամ Բաքոյան, ակաժներդ կկտրենք և կտանենք քեզ, քո ուրեմն զբաղմունքը, որը պետք է լիներ, օրինակ, ոչ խրաբուծությունը կամ ինչ-որ այդ գառնարացությունը, եւ դու կզբաղվես քո գառների, ուրեմն, պահակությամբ։ Լակոտ, ես շատ հարգում եմ Եզդի ազգին, իմ լավագույն ընկերներ ունեմ, նույնիսկ ախպերներ ունեմ ես Եզդի ազգից, երբևիցե մենք չենք կպել ոչ մի հոգևորականի, ընդհակառակը մեծամորուն կառուցված, ուրեմն Աստծո տաճարը եզդիական, միշտ հարգանքով, միշտ մասնակցել ենք, միշտ հրավիրել են, մենք եկել մասնակցել ենք, դու ով ես, արա, ով ես դու, արա, լսի, քեզ ինչ եմ ասում, լակոտ, ես ես չեմ ասում, ես սա նաև փոխանցում եմ հենց Եզդին եղբայրների ասածը, որոնք որ Ֆրանսիայում են, մեր Ալեքսանդարյանը, մյուսը, ես ուր ես մտնում, դու ես ինչ ես անում, դու ով ես դարել, դու ով ես դարել, որ սկսես կամաց սեց ազգամիջյան ինչ-որ խնդիրներ առաջացնել, մեր Եզդի ախպերների, ովքեր մեր հետ հավասար կռվել են, մարտը չել են ես հողի ջրի համար, ովքեր զոհեր ենք ունեցել, ազգային հերոս ունենք մենք, դու ով ես, որ նման բան խոսած, եկեղեցիականների ասեին, լակոտ, քեզ ասում եմ, լրիվ տղայական վերջի զգուշացման, իհարկե քո վերջը վատ ալնելու, հենց Եզդի մեն աղբերներն են, ընկերներն են ակաժներդ կտրելու, բայց հավատա, սա ես ասում եմ փոխաբերական իմաստով, հանգարճ չասեք բռնության կոչելի, չտանեք, չկալանավորեք ես քո մեկով, ակաժ կտրելը մենք բոլորս փոքրուց գիտենք, հասկանում ենք, այսինքն պատժել, դու խելոք վերնգի տեղդ, չփորձես Հռոմի պապից ավելի կաթոլիկ երևալ և մտածի քո հետագա ճակատագրի մասին, սա ես չեմ ասում, սա փոխանցում եմ իմ Եզդի եղբայրների, ընկերների անունից նաև, չփորձես հանգարց, դու առանց էլ քո արարքների համար պատասխան պիտի տաս, ասեմ ոչ միայն օրենքի առաջ, այլ նաև քո շրջապատում, քո ընկերների, քո ազգակիցների առաջ, շատ մարդիկ սպրոսուն են քեզանից, տղա ջան, լսի, քեզ ինչ եմ ասում,
լակոտ, էլ եմ կրկնում, վերենգի տեղը լեզուտ քոքից կքաշեն կարա, ու հանգարճ համարձակվես մեր կրոնի, մեր եկեղեցու նկատմամբ հանկարծ որևիցե ինչ-որ սխալ տուրի դաս։ Սա ես, ես իմ ասացը կուղարկեմ իմ ընկերներին, Եզդի իհարկե ընկերներին, իմ աղբերներին, նրանք ինձ եղբայր են, նրանք այլազգ չեն, նրանք ինչ ասեմ, մենք մի մարդ ենք, որոնք կզբաղվեն քո դաստիարակությամբ։ Այսքան բան կարամ ասեմ, Բաքոյան լակոտը։